Ողջույն Ֆակտոր TV-ին շարունակում է իր աշխատանքը եւ այժմ ես զրուցելու եմ արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Նավասարդյան, հետաքրքիր զարգացումներ են տեղ ունենում վերջին շրջանում, ինչպես Հայաստանի ներսում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Մասնավորապես 3 ադրբեջաներ այցելել ՀԱՊ կապագա գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Ըստ ձեզ, ինչու են այցելում մի երկիր, որը ՀԱՊ կամ չէ։ Դե Ադրբեջանը եւ Ռուսաստանը սերտ հարաբերություններ ունեն իրար հետ եւ նա ստերեվույթին ոչ միայն որպես ՀԱՊ-ի ներկայացուցիչ այցելել, այլ նաեւ ռուս-ադրբեջանական հարաբերություն։ Ես չեմ բացառում, որ այդ նպատակով։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ես հասկանում եմ ձեր հարցի իմաստը, արդյոք խոսքը վերաբերում է Ադրբեջանի ինչ-որ մի ձևի անդամակցության կամ ցանկության։ Ես կարծում եմ, դա ավելի շատ ռոպագանդիստական եւ ռետորական խնդիր է, որ հիմա շրջանառության մեջ է մտել։ Ամենադեպս Ադրբեջանը ինքը պաշտոնական ոչ մի անգամ չի բացրացել այդ հարցը, եւ ես չեմ էլ կարծում, որ նրան շատ դա պետք է, որովհետեւ ում հետ որ անհրաժեշտ է, նա զարգացնում է հարաբերությունները եւ արևմուտք եւ արևելք եւ հարավ եւ հյուսիս, ինչ որ մենք չենք կարողանում անել։ Դուք նշում եք Ադրբեջանը երբեք ՀԱՊԿ-ի հետ համագործակցության հարց չի բարձրացրել, բայց նման մտահոգություններ կան Հայաստանում, օրինակ երբ օրերը ազգային ժողովը ընդունեց ՀԱՊԿ-ի կառնադրության մեջ փոփոխության նախագիծը, հնչում են մտահոգություններ, որ գուցե դառնա դիտորդ կամ գործընկեր պետություն, եթե կոնսենսուսի հարց կա այնտեղ, վետոյի խնդիր կա։ Այս Սավաշ Քոչարյանը պատգամավորներին հանգստացնում էր, ասում էր, կարող ենք վետո կիրառել։ Ես ճիշտ եմ, որովհետև կա կանոնադրություն, կանոնադրության խախտում չի լինի։ Իսկ եթե նման բանի հրաշք կատարվի, այդ դեպքում Հայաստանը պետք է պարզապես դուրս գա այդ կազմակերպությունից։ Այսինքն այդ կանոնադրությունը նաև դիտորդ կամ գործընկեր պետություն դառնալու համար էլ է վետոյի իրավունք տալիս։ Դե հա, այնտեղ իրավական կողմը կա, չէ՞, հարցի։ Սա մեկ։ Երկրորդը, հավանի, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը շատ խանդավառված կլինի այդ հեռանկարներով, որտեղ Ադրբեջանի անդամակցությունը ինչ ձևի էլ որ լինի, եթե անգամ դա օգտագործվի Ղարաբաղի հարցում Հայաստանի դեմ եւ այլն եւ այլն, դա փաստորեն Ադրբեջանի արկայությունը այնտեղ կնշանակի թրկական թևի ուժեղացում, ինչ որ Ռուսաստանի շահի Ռուսաստանին է սպասում, որտեղ այնտեղ տեսեք, եթե հանկարծ հրաշք կատարվի եւ նա դառնա անդամ, այնտեղ նա պարզապես պետք է Թուրքիայի թելադրանքով աշխատի, սա մեկ, դրա հետևից կարող է ընդ Ղազախստան, ինչ անդամներ կան Կիրգիզիա եւ այլն եւ այլն։ Փաստորեն Հայաստանը կմնա այն իրավիճակում, ոնց որ կա հիմա, ՀԱՊԿ-ի շրջանակներում մենք եւ Ռուսաստանն ենք, որ իրար հետ ինչ որ խնդիրներ ունենք, լավ առումով եմ ես ասում։ Թե չէ այնտեղ անգամ Բելարուսը, չգիտեք ինչ է անում, շատ լավ գիտեք, հա, զենքերը վաճառում Ադրբեջանի եւ այլն եւ այլն։ Եվ ինչ եք կարծում, եթե վաղը, հա, ՀԱՊԿ-ի հետ անհրաժեշտ դինի ՀԱՊԿ-ի որևէ մի գործառույթ իրականացնել, ինչ եք կարծում, ինչ կկատարվի Հայաստանի օգտին։ Ես կարծում եմ, որ ոչ մի բան չի կատարվի, հա։ Եթե մենք հիմա չենք կարողանում ՀԱՊԿ-ի ուշադրությունը դարձնել այն խնդրի վրա, ինչ որ կատարվում է Հայաստանի հենց քթի տակ, ես նկատի ունեմ Նախիջևանը, որտեղ տեղի ունենում տոտալ միլիտարիզացիա Թուրքիայի կողմից Ադրբեջանի հետ միասին, հա, նաև զորավարժությունների նկատի ունենք։ Նաև զորավարժությունները նկատի ունեմ, այնտեղ այդ սահմանով 13 կիլոմետրանոց, որ Թուրքիայից մտնում է, հիմա պարզապես բարիս լայն իմաստով լծվում են թուրքերը, որտեղ չեղյալ հայտարարվեց վիզաների ազատականացում, հա, գիտեք, որ մինչև այդ պետք էր վիզա վերցնեին թուրքերը, որպեսզի կարողանային Ադրբեջան այցել։ Եվ հիմա այնտեղ փաստորեն ստացվում է, որ Թուրքիան կոպիտ ասած օկուպացնում է Նախիջևանը, խախտելով բոլոր տեսակի Ղարսի պայմանագիրը եւ այլն եւ այլն։ Դա պրոտեկտորատ է, այնտեղ խնամակալության հարց կա Ադրբեջանի։ Հիմա պետք է հարց բարձրացնել, թե ինչի է սա կատարվում եւ ինչի է սա բերելու։ Սա միայն բանի դեմ է, Հայաստանի դեմ է, թե Ռուսաստանի ամբողջ հարավային ֆլանգն է սպառնալիքի տակ։ Համենայն դեպս դուք դիտորդի կամ գործընկերոջ վտանգ չեք տեսնում։ Անդրադառնանք Ադրբեջանի հետ կապված եւս մեկ հարցի։ 3 իրենց պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն արձագանքել է վարչապետ Փաշինյանի Արցախը Հայաստանը եւ վերջ հայտարարությանը եւ նշել է մեջբերեմ, մենք մեր խոսքը կասենք ռազմի դաշտում, մենք երազում ենք այդ մասին եւ դա կլինի առաջիկայում։ Իհարկե, մեր
պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի պատասխանը չուշացավ, Դավիթ Տոնոյանը պատասխանել է շատ կարճ եւ կտրուկ, թող երազեն երևի ոգևորվել են։ Ինչն է նյարդայնացնում Ադրբեջանին։ Ադրբեջանին ոչ թե նյարդայնացնում, հեսա պարզապես ֆսիխոզ է, որ նրանք անընդհատ պահում են այդ մակարդակի վրա, հույս ունենալով, որ ինչ որ միտեղ սա կարող է տալ իր արդյունքը, նախ ներքին դա, այսպես ասած, լսարանի համար ասած, իհարկե, մեկ, երկրորդն էլ այդ ձևի փորձում են ազդեցություն ունենալ Մինսկի խմբի նախարարների եւ այլ եւ այլ, բայց սա ավելի շատ ռետորական մակարդակով, պրոպագանդիստական մակարդակով կատարվող հայտարարություններ են, բայց այստեղ մի հարց կա, որ օրինակ ինձ առանց ստացվում է, այն որ նրանք կարծում են, որ Հայաստանում, եւ մենք էլ ենք կարծում, որ ճգնաժամային ինչ որ պահեր կան կառավարությունում եւ փոփոխությունները կադրային կարող են օգուտ քաղել, փորձեն ամենայն դեպս օգուտ քաղել։ Ի նկատի ունեք ռազմական լայնածավալ գործողություններ սկսել Հայաստանում։ Դե գիտեք ինչ, կարող է դա բլից բան լինել, գործողություններ, կարող է լայնածավալ չլինել, բայց ոչ ոք, վերջին հաշվում մենք պետք է լավ արժեք տանք, որ Հայաստանը գտնվում է պատերազմական վիճակի։ Այս պահին նման վտանգ տեսնու եք, պարոն Նավասարդյան։ Դե ես չեմ կարող, ես հետախուզական տվյալներ չունեմ, բայց ես չեմ բացառում, որ կարող է նման բան։ Ապրիլին ինչպես եղավ դա։ Ինչ է փոխվել ապրիլից այս կողմ։ Շատ բան է փոխվել, ես չգիտեմ։ Միգուցե փոխվել է, մենք չգիտենք, հա։ Եվ այնպես որ մենք պետք է շատ աչալուրջ լինենք, պետք է աշխատենք հնարավորինս ձերբազատվել այն բոլոր բացասական պայերից, որ գոյություն ունի երկրի ներսում, հա։ Գիտեք, չէ՞, երկիրը ինչպես է պաշտպանվում։ Միահամրությամբ, միակուռությամբ եւ հզորությամբ։ Պետք է հզորանալ, ուրիշ ոչ մի բան։ Պարոն Նավասարդյան, այսօր կառավարությունը ընդունեց մի որոշման նախագիծ Իսրայելում, Թել Ավիվում դեսպանություն բացելու վերաբերյալ։ Դուք ինչ կասեք այս որոշման նախագծի վերաբերյալ, հաշվի առնելով Իսրայելի հարաբերությունները մեր տարածաշրջանի երկրների Իրանի, Սիրիայի, Թուրքիայի հետ, ինչպես նաև այն հանգամանքը, որ նա համագործակցում է Ադրբեջանի հետ զենքի վաճառքի նկատի ունեմ եւ այդ զենքը ուղվում է մեզ հայերիս դեմ։ Հենց դրա համար է լավ է, որ մենք այնտեղ դեսպանություն բացեցինք, որպեսզի կարողանանք այդ վեկտորը աշխատեցնել, այն ինչ որ 30 տարի մենք չենք արել։ 30 տարի մենք անտեսել ենք Իսրայելը որպես պետություն, որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, որի հետ մենք անպայմանորեն պետք է ունենայինք համագործակցություն։ Ստեղծվեց վակուում, ես միշտ ասում եմ դա, այդ վակուումը լցրեցին ադրբեջանցիները եւ շատ լավ լցրեցին։ Դե գիտեք նրանք ինչ ակտիվությամբ են համագործակցում, մասնավորապես ռազմական ուղղությամբ, ռազմական համագործակցության։ Այնպես որ մենք վաղուց դա պետք է անեինք, եւ Իսրայելը այդ ուղղությամբ մի քանի անգամ փորձեր արել է, սրանից մի 3 տարի առաջ, ոչ պետական մակարդակով, ավելի շատ հանրային դիվանագիտության ճանապարով, ես պարզապես մասնակից եմ եղել, հիշում եք երևի Ավիգնոր Էսկինին մենք տարանք Ղարաբաղ, մեծ դա արձագանք ունեցավ, մեծ հնչեղություն ունեցավ, եւ չգիտես ինչի մեր իշխանությունները անտեսեցին դա, կանգնեցվեց այդ գործընթացը, կանգնեց, չնայած ես ասեմ, որ Իսրայելը ոչ միայն ուզում է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել եւ նորմալացնել, հա, այլև նա մտածում էր եւ հիմա այլ ստեյուտի մտածում է Հայաստանի միջոցով երկխոսություն ունենալ Իրանի հետ։ Սա շատ կարեւոր քաղաքական խաղեր են, որ Հայաստանը անպայմանորեն պետք է գնա ընթառաջ եւ հնարավորինս դեսպանություն, ինչ է նշանակում։ Դեսպանություն չունենալ նշանակում է հարաբերություն չունենալ, բայց շատ կարեւոր է այնպիսի կադրեր այնտեղ նշանակել, որոնք եւ փորձառու են եւ իջակ են այն հարցերը լուծելու, որոնք բխում են հայ-իսրայելական հարաբերություններից եւ մասնավորապես տարածաշրջանային խնդիրներից, որ այսօր գտնվում է հրաբխային վիճակում։ Սպասում է նաև Ռոհանիի այցը, սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Սա շատ կարևոր է, այս այցելությունը, եւ կարևոր է նաեւ ավնի այն առումով, որ տեսեք, ամսի 16-ին, եթե չեմ սխալվում, Անկարայում տեղի ունեցավ երկկողմանի դիպում, սամիթ՝ Պուտին, Ռոհանի եւ Էրդողան։ Հիմա այդ երկու ֆիգուրանտները, դենտեղ սիրիական հարցեր էր քննարկում, բայց այդ երկու ֆիգուրանտները, ես նկատի ունեմ Պուտին եւ Ռոհանին, պետք է այցելեն Հայաստան։ Հիմա Հայաստանը ինչպես կաշխատի նրանց հետ միասին կամ առանձին-առանձին, եւ հայ-ռուսական հարաբերությունները ինչ զարգացում կունենան, նկատի ունենալով ռուս-թուրքական
հարաբերությունների շատ բարձր մակարդակը հիմա, միջալոց 3 հայտարարվեց, որ Սու 35 ինքնաթիռները թռել են Վանի վրայով, Ստամբուլի վրայով եւ հավանաբար նրանք կառնեն այդ, բացի նրանից, որ այս 400-ը արդեն գնել են, հա։ Սա մեկ, Ռուհանիի հետ կապված, Ռուհանիի հետ պետք է այն խնդիրները, որոնք բարձացվեցին, որոնք կարծես թե ընթացք ստացան, բայց ինչ որ լռություն է դրա շուրջը տիրում։ Ես նկատի ունեմ գազի հարցը, տարանցիկ գազը, գնաց այնտեղ Փաշինյանը, նրանից հետո ինչ եղավ, չգիտենք մենք։ Եվ ինձ համար գոնե ամենակարևոր խնդիրներից մեկը նա է, որ անպայմանորեն զարգացնել երկկողմ հարաբերություն՝ Չինաստան, Իրան եւ Հայաստան։ Ես նկատի ունեմ Մետաքսի ճանապարհի ենթատեքստում այս խնդրում բացարձակապես ոչինչ չի արվում հարավ-հյուսիս ճանապարհի գոնե սկզբնավորման համար, այնտեղ 580 կիլոմետրով ճանապարհ պետք է սարքեն։ Իրանցիներն ասում են, որ մենք պատրաստ ենք, մենք անում ենք սա հարավից բերում են Օմրուզից, պատրաստ են վերելու ապրանքներ եւ այլն, չինական ապրանքներ, ես նկատում եմ, Չաբադար նավահանգստից հասնել մինչեւ Մեղրի, Մեղրիում ասում եմ, մի հատ կիսականդ տուն ունեք։ Իսկ Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերություններից ինչ սպասենք, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի այցը, թեև Թրամփի հետ հանդիպումը ստորակարգի նախատեսված չէ, բայց բավականին հարուստ ստորակարգով է վարչապետը մեկնում նահանգներ։ Դե ընդհանրապես Ամերիկա այցելությունը շատ կարևոր է, միայն թե կուզային առումով, որ այնտեղ Մաքի շրջանակներում նա պետք է ելույթ ունենա, հանդիպումներ ունենա եւ ամերիկացիների հետ հավանաբար, եւ իհարկե առաջի պլանում դրված է, որքան ես հասկանում եմ, համայնքի հետ հանդիպումը, 30,000 այնտեղ պետք է հավաքվեն, թե դա ինչ կտա, ես դժվարանում եմ ասելու, հա, բայց դա կարող է առաջացնել երկրորդ շնչառություն հեղափոխության եւ կարող է տալ լավ արդյունքներ։ Թրամփի հետ ոչ, Թրամփի հետ հանդիպում չի լինի, որպեսզի Թրամփի հետ հանդիպում ունենա Հայաստանի ղեկավարությունը, պետք է մենք ունենանք կոնկրետ համակարգված ծրագիր, մենք դա չունենք Ամերիկայի հետ։ Իսկ ինչու չունենք, պարոն Նավասարդյան։ Դե չգիտեմ, դուք չեք ասել, այսքան մարդ է ձեր մոտ գալիս, քաղաքագետներ, պետական գործիչներ, պետք է ունենալ, մենք չունենք անշուշտ այն ձևի եւ այն մակարդակի, որ դա անհրաժեշտ է ունենալ։ Ամերիկացիները, մանավանդ Թրամփի կառավարությունը, դա այն կառավարությունն է, որ այնքան էլ ոգևորված չէ կամ այնքան էլ առաջի պլան չի մղում այն, ինչ որ Հայաստանում կատարվում է դեմոկրատիայի զարգացման ժողովրդավարության առումով, որովհետև գիտեք, դա ավելի այսպես ասած բիզնեսային մոտեցում ունի, ուտիլիտար, ես կասեի, մոտեցում ունի խնդիրներին, եւ նրա համար, եթե դա լիներ, ասենք, դեմոկրատիան մեր Օբամայի օրոք կամ հենց Քլինտոնի օրոք, թերևս կարող է առաջնային դեր խաղալ, բայց այժմ դա այն գործոնը չէ, որի վրա մենք փորձում ենք աշխատել եւ հույս ունենալ, հա, եւ վերջին հաշվով գիտեք, կա մրցակցային խնդիրներ, այն պահին, երբ որ Զորայր Մնացականյանը հայտարարում է, որ փայլուն հարաբերություններն են Ամերիկայի հետ, այդ նույն պահին Ամերիկայի Միացյալ Նահանգները 100 միլիոն դոլար է տալիս ռազմական կարիքների համար մեր ամենամեծ բարեկամին Ադրբեջանին, իսկ մեզ հասնող օգնությունը ինչ ասում է, մինչև 3 միլիոնի, սա ինչ որ մի բան ասում է ձեզ։ Իդեպ վերջին շրջանում շատ է խոսվում Զորաբ Մնացականյանի հրաժարականի մասին։ Այդ մասին ես չեմ խոսում, կադրային հարցեր եկեք թողնենք մի կողմ։ Պարոն Նավասարդյան, իսկ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում ինչ վիճակ է, այն նախատեսվում է հոկտեմբերին ԵՏՄ բարձրագույն տնտեսական խորհրդի նիստը, Հայաստան են ժամանելու անդամ պետությունների ղեկավարները եւ նաեւ Վլադիմիր Պուտինը, բայց մեր մամուլում ավելի շատ այդ խոսվում է ոչ թե այդ նիստի, այլ Պուտին-Քոչարյան հարաբերությունների մասին։ Դրանք բաբասարքի։ Եթե այնուամենայնիվ Պուտինը օրինակ չգա Հայաստան, դրանով ինչ կփորձի հասկացնել իշխանություններին։ Հայաստան կարծում եմ կգա, Պուտինը իր աշխատանքային ծրագիրը այստեղ կիրականացնի, կխոսեն այն հարցերի շուրջը, որ պետք է խոսեն, ինչ վերաբերում է Քոչարյանի հետ հանդիպումը սիրելուն կամ պաշտելուն, դա ավելի շատ քոչարյանական թիմից բխող, այսպես ասած, ինսինուացիաներ են, նման բան ես կարծում եմ, որ ընդհանրապես գոյություն չունի, ես կարծում եմ, հա, որովհետև Պուտինը բավական չէ, շատ խելացի քաղաքական գործիչ է։ Դե համենայն դեպս Ծննդյան օրը շնորհավորանք ուղարկեց Ռոբերտ Քոչարյանին։ Ուղարկեց, հա, դե նա բոլոր իր ընկերներին էլ ուղարկում է, Նազարբայևի հետ էլ ընկերությունն է, բա սա հարցի մի կողմն է,
Ուրիշ բան, որ հայ-ռուսական հարաբերություններում իհարկե կան զիգզագներ, կան եւ այսպես ասած պահեր, որոնք կարիք ունեն եւ հարթեցման եւ Փաշինյանը ասում է փայլ ունեն։ Դե Նիկոլ Փաշինյանը պետք է ասի փայլ ունեն։ Իսկ ազատ մտածող եւ աշխատող ուրեմն քաղաքագետները պետք է ասեն այնպես ինչպես կա։ Ես չէի ասի, որ շատ փայլ ունեն, ես չէի ասի, որ շատ վատ է, բայց ես կարծում եմ, որ արջևում շատ մեծ խնդիրներ կան լուծելու։ Հիմա տեսեք, եթե Պուտինի այցելությունը, որ դուք ասում եք, ինչ կտա։ Պուտինի հետ առաջին հերթին պետք է խոսվի այն հարաբերությունների մասին, որ Ռուսաստանը զարգացնում է այսօր նման տեմպերով Թուրքիայի հետ, եւ հարց տալ, թե սա ինչի կարող է բերել։ Հենց ձեր ասած հապկի հարցերի շատ սահման շրջանակներում, Նախիջևանի հետ կապված, Ղարաբաղյան հարցի հետ կապված եւ այլն եւ այլն։ Սա է քաղաքականություն։ Պարոն Նավասարդյան, Հայաստան ներողություն եկավ բանդ գնաց նրա այդ համբուրվեց կամ չհամբուրվեց։ Ասում եք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին պետք է խոսել այնպես, ինչպես կա։ Օրինակ 3 հայտնի դարձավ, որ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի նիստի օրակարգում Դոնբասի եւ Ղրիմի հարցով քննարկում կազմակերպելու հարցին Ուկրաինայի նախաձեռնությանը դեմ են քվեարկել 17 երկիր, որոնցից մեկը Հայաստանն է, այդ 17 երկրների շարքում են օրինակ Զիմբաբվեն, Բոլիվիան, Վենեսուելան, Բուրունդիան, Սիրիան։ Կարծում եք Հայաստանը Ռուսաստանին դուր գալու համար է նման կերպով ասել, թե ինչ երկրներ են, հա՞։ Նաև դա, ինչ երկրների շարքում է Հայաստանը դասվել։ Եթե Ռուսաստանն այնտեղ այդպեսի դիրքորոշում ունի, պարզ է, որ Հայաստանը պետք է համակայլ լինի նրա հետ, համահունչ լինի, սա շատ նորմալ բան է։ Միջազգային հարաբերություններում պետությունները, որոնք իրար հետ ունեն ստրատեգիկական հարաբերություններ, դաշնակցային, նրանք իրար նկատմամբ նման քաղաքական դիրք են գրավում։ Բայց գիտեք ինչ կա, քաղաքականությունը, հենց դիվանագիտությունը դրանում է կայանում։ Եթե մենք ՄԱԿ-ում քվեարկեցինք այդպես, այդ դեպքում պետք է Ռուսաստանին էլ ասել եկեք դուք էլ այստեղ այսպես արեք, հա՞։ Հասկացնում եմ միտքս։ Անդրադառնանք ներքաղաքական որոշ զարգացումների։ Պարոն Նավասարդյան օրերս ազգային անվտանգության ծառայության տնօրենը եւ ոստիկանապետը ազատվեցին իրենց աշխատանքից։ Այդ ազատումներից օրեր առաջ ազգային ժողովը ընդունեց Լուսավոր Հայաստան խմբակցության օրենսդրական նախաձեռնությունը, որով ԱԱՁ տնօրենի եւ ոստիկանապետի պաշտոնը այլևս պետք է դառնա քաղաքական։ Պարտադիր չէ, որ օրինակ այդ պաշտոնին հավակնողը լինի սպա։ Այս նախաձեռնությանը ամիսներ առաջ իմ քայլի խմբակցությունը դեմ էր։ Այս հրաժարականներից օրեր առաջ կողմ քվեարկեց իմ քայլի խմբակցությունը։ Սա ինչով է դուք պայմանավորում։ Գիտեք, այդ հարցը, որ դուք բարձրացնում եք, դա միշտ ծեցվող հարց է բոլոր համակարգերում։ Արդյոք ուժային նախարարը կամ ուժային կառույցների ղեկավարը պետք է անպայմանորեն լինի ռազմական գործիչ, զինվորական, թե ոչ։ Ամերիկացիներն ոք չեն գնում այդ ճանապարով։ Հա, նրանք կարող են քաղաքացիական ֆիգուրանտին նշանակել անվտանգության։ Օրինակ դեմ չեք լինի, եթե ազգային անվտանգության ծառայության տնօրեն նշանակվի 25 տարեկան երիտասարդ, օրինակ դուք ինքներդ դեմ կլինեք, թե ոչ դրան։ Դե ես իմ տեսլականն ունեմ անվտանգության հարցերի նկատմամբ։ Ես ուրիշ բան է ինձ մտահոգում, անկախ նրանից Վանեցյանն է այնտեղ, թե Վանեցյանը չէ, մեր պայմաններում Հայաստանի համար ամենակարևորը նա է, որ այդ կազմակերպությունը, որ իր մեջ ներառում է երկու սեգմենտ՝ ներքին եւ արտաքին հետախուզություն, գիտեք աշուշտ, հա, եւ կա ներքին, ուրեմն հակահետախուզություն։ Երբ որ հակահետախուզությունը սկսում է, հասկանում եք, գերակայել, դա վերածվում է արդեն ոստիկանական մեխանիզմի, դա է վտանգավորը պետության համար։ Ես անցյալ օրը ասացի իմ առաջի բանի ռեակցիան, որ եղավ, այնպես որ այստեղ պետք է գա մի մարդ, որը հաշվի առնի այս բաները եւ այն, ինչ որ Հայաստանը կորցրել է կամ ուշադրություն չի դարձրել, ելնելով մեր անհրաժեշտությունից, ելնելով մեր խնդիրներից, որպես պատերազմող երկիր, այդ խնդիրները բարձրացնի ավելի բարձր մակարդակի։ Թե չգիտեք ինչ կա, երբ որ Նալբանդյան փողոցը միայն եւ զբաղվում է մարդ բռնելով եւ բաց թողնելով, դա դառնում է կներեք կամ 37-ի։ Իսկ ներքին անվտանգության խնդիր համարում եք օրինակ Ամուրսարի խնդիրը։ Անպայման։ Ամուրսարի խնդիրը, ես կարծում եմ, որ դա շատ կարեւոր հարց է։ Ես մասնագետ չեմ իհարկե, բայց կարող եմ ասել մի բան, որ Ամուրսարի գործարկումը
ունի քաղաքական շատ վտանգավոր հետևանքներ այսօրվա իշխանությունների համար եւ ընդհանրապես երկրի այսպես ասած նորմալ հանդարտ վիճակի համար, որովհետեւ այստեղ կա երկու պա, կան ուրեմն բնապահպաններ, կան մասնագետներ, ես էլ ԱԱԳ-ին ուսումնասիրել եմ եւ եկել եմ անեզրակացության, որ դա շատ վտանգավոր է մեր հանրապետության համար։ Մյուս կողմում կա տնտեսական բաղադրիչը։ Պարդոն, բայց կան նաեւ մարդիկ, որոնք դա կփորձեն օգտագործել այսօրվա իշխանությունների դեմ եւ տապալելու համար եւ երկիրը այսպես ասած քաոսային վիճակ ստեղծելու համար։ Տեսեք ինչ կարող է կատարվել։ Տեսեք, վաղվանից սկսում են բողոքի ակցիաները Ջերմուկից Երևան։ Այսօր բողոքի ակցիաներ կառավարության դիմաց Սևազգեստ մայրերն են։ Այո, լավ կլիներ, որ այդ բոլորը չլիներ։ Բողոքի ակցիաներ են Քոչարյանի դատավարության օրերին, այս բողոքի ակցիաների կծիկը միջև ուր է գնալու եւ վերջնարդյունքն ինչ է։ Դե միջև լինելու է գնալու այնտեղ, որտեղ որ 5-րդ շարաշուն, ես ասել եմ, անպայման կօգտագործեն եւ դսի ուժերն էլ կօգտվեն դրանից։ Նույն ադրբեջանցիները, նույն չգիտեմ այլ երկրները, բայց ամուսարի հաշվով ուրիշ բան կա։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է շատ լուրջ անդրադառնա հանքարդյունաբերության խնդրին։ Ես վերջերս մի փաստաթուղթ տեսա, որ պարզապես ինձ զարմացրեց։ Հայաստանի ներքում կա 100 000 տոննա ուրան։ Դուք պատկերացնու՞մ եք, թե դա ինչ է։ 100 000 տոննա։ Սա մի կողմից ահռելի հարստություն է, մյուս կողմից սա դինամիտ է, որի վրա նստած է Հայաստանը, որտեղ դրա շահագործումը կապված է միլիոն խնդիրների հետ։ Եվ վերջում էսպիսի մի հարց ուժային կառույցների պաշտոնակությունները դրսի ուժերի հետ կապում եք, այ խոսեցիք, որ դրսի ուժերը կարող են օգտվել ներքին իրավիճակից։ Դրսում միշտ կան ուժեր, որոնք միշտ պատրաստ են ներքին իրավիճակից օգտվելու, կամ օգտին, կամ ի դեմ, հա։ Հիմա ես չգիտեմ, դուք ինչ նկատի ունեք։ Մեր ուժային նախարարությունը, ես կարծում եմ, ամենալավ նախարարությունն է այսօր գործող։ Համենայն դեպս Տոնոյանի վարած քաղաքականությունը ինձ դուր է գալիս։ Ի նկատի ունեմ Վանեցյանի եւ Օսիպյանի հրաժարականների մեջ դրսի ուժերի մատը խառներ, թե ոչ։ Դե ինձ դժվար է, ինչ որ դու գուշակությունների սֆերայից եք ուզում ինձ հետ խոսել, ես չեմ կարող ասել, բայց նման բաներով իհարկե անվտանգության մարմինը դա այն մարմինն է, որը կապված է շատ հարցերի եւ խնդիրների հետ, դրսում եւ ներսում։ Ու ոստիկանություն արդեն մնում է ոստիկանություն, իսկ ինչ վերաբերում է ռազմական ուժերին, ես չգիտեմ, այստեղ ամեն ինչ պետք է անել, որ Աստված ոչանի մի փոքր շեղում լինի այն գծից, որ այսօր մեր անվտանգության ուժերը եւ նկատի ունեմ ավելի շուտ պաշտպանական ուժերը, բանակը, որը ոչ մի քայլ հետ չնահանջեն իրենց գրաված դիրքերից։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում ես զրուցում էի Արտակարգ Եվլիազոր Դեսպան Արման Նապասարդյանի հետ։